ساختمان آباهای اوتارتی، ساختمان آباهای اوتارتی. Կրվեց որ հայրենիք պահի, մասնացեց բոլոր պատերազմերին այս նոր սերնդի։ Քարորեյում կրվեց պատվով 44 օրյան նույնպես, հայոց ազգի վերքո ծրտում կապրես անմահերոս որպես։ Սահմանապա հայոց արծի, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Հայոց արծի, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Սահմաներ շատ ուշքին, միացավ դորը տվերքին, սեպտեմբերի 28-ին, նվիրալ էր իր սուրբ գործին, հայրենիքի պաշտպանության, Շիրակցուն հատուկ թասիբով, քաջարը լղցի Գորիկ ջան։ Սահմանապա հայոց արծիվ, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Հայոց արծիվ, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Երազգավոր սյուղը ծնցվեց, երբ մահվանը լուրը լսեց, բայց հպարտ է իր զավակով, մարտական անցածուրիով, հրետանու զարկի տակով, ջահել կյանքը վտանգելով, ինչ է վերջին շունչը կրվեց, և սուրբ մորը կարոտ կնեց։ Սահմանապա հայոց արծիվ, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Սահմանապա հայոց արծիվ, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Հորադիսում կյանքդ տվիր։ Սահմանապա հայոց արծիվ, թողեցիր մեծանում պատիվ, 27 օր դու կրվեցիր, հորադիսում կյանքդ տվիր։ Սահմանապա հայոց